Երեք հունվար 25-ին տեղի ունեցավ Ախալքալաքի շրջանային ժողովի տարածքային տերիտորիալ պլանավորման և ենթակառուցվածքային հանձնաժողովի նիստ, որի օրակարգից դուրս Սակրեբուլոյի լեոկուսակցությունից պատգամավոր Զաքար Զաքարյանը բացվածեց բնակչության հուզող հարց. Որն է հացի թանկացումը։ Ըստ պատգամավորների Ախալքալաքում հացի որակը չի համապատասխանում գնին։ Իմ ընդրվելը չի նշանակում, որ ասեր հավաքվել եք, կամ յոբան ինչ դիպերը ներկայացնել, այլ այլ առանց հասկնալու, առանց չհասկնալու։ Հացին հարցը շատ բարդ է, գիտեք, տեղյակ։ Դեպուտատը մենակատոր համար չէ, որ Խաչյան ասել, դեպուտատը մեդնի անդի, որ ժողովրդին ուզող հարց կա։ Դու հետո է դեպուտատը առաջարկություններն է, ամենակարևորը չէ, ինչ է։ Ինչ հետպես է դածը։ Հար Աստիգյանի է բարգծել, որ եթե շատ կեպ է վարեգը, քիչ կեպ է հում դունեն։ Հիմի հացը փոխիլ են, ուրիշ ֆիլմ ու ֆիլմ խաղիշկա են դածել։ Ես եթե հարցը կուտան ձերնակներ ինչ է։ Դամա կերեմ թե մեր ֆակտոր այսի գործում ինչ է։ Դուք ինչ է գերակ աճացել այսի հարցը։ Մենք ժամանակավոր հաշվարկում կազմենք։ Թե դուք քուքա, թե մեր միջամտությունը։ Մենք չենք ցույց տալ մարդուն դառնել տալու։ Ես ֆինանսը վնասվածն ժամանը քարերը ստուգել եմ, դագերանը լավն է։ Բայց ես նա քսի տայախ դրդան։ Ալուրը թանկել է 10 լար։ Մի հացի մեջ կընկել արի մարդը։ Դու արդեն հացի մեջ մտելես մել արի։ 10 լարում դեղ 180 լարի քերտեսո։ Հացին քաշ անկանի անգոր, լարը մախը քաշ հատե վերանագա։ Նա առաջարկեց հանձնարարականով հանդես գալ համապատասխան մարմիններին, ինչպես նաև ստեղծել հատուկ հանձնաժողով խնդրի կարգավորման վերաբերյալ։ Պատգամավորի խոսքով ճիշտ է, տեղական իշխանությունները իրավունք չունեն միջամտելու հացթուխների աշխատանքին, բիզնես տեսանկյունից, սակայն որակը վերահսկելու իրավունք ունեն։ Առաջարկվեց նաև հանդիպում կազմակերպել տեղական իշխանությունների և հաց մատակարարող ընկերությունների ներկայացուցիչների հետ։ Քրիստինա Օքրոյան, Ռուբեն Պապոյան, Օբյեկտիվի համար։